Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ կա Ալիևի մտքին, չի թուլացնում ռազմական շունչը, չի դադարեցնում ստերի շարքը, թե հայկական զինուժը կրակել է ու ավելացնում է պահանջ վերջնագրերի շարքը, խաղաղության համաձայնեցված թուղթը սեղանին։ Որ ստորագրեմ, ասում է սահմանադրությունը պիտի փոխեք, իր երևակայից արևմտյան Ադրբեջան է ուզում վերադարձնել ադրբեջանցիներին, ուզում է, որ Մինսկի խումբը լուծարվի։ Նրա այս պահանջներն իհարկե նոր չեն։ Նորը այն է, որ ընդամենը վերջերս ասում էր, թե կստորագրի, եթե բոլոր կետերը համաձայնեցված լինեն։ Երբ կստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Երբ ամբողջը համաձայնեցվի։ Հիմա ամբողջությամբ համաձայնեցված թուղթը կա, բայց չի ստորագրում։ Մինսկի խմբի լուծարմանը նա մինչև խաղաղության բանակցությունները կոչվածն էր ձգտում, հենց 44-օրյա պատերազմից հետո։ Անհանգիստ էր, ասում էր, ռևանշիստների ծրագրերը լուրջ են։ Ասում էր, ժամանակն է նրանց թոշակի ուղարկելու, ծաղրական հեգնանքով, հռհռալով։ Ամենևին էլ Մինսկի խմբի կարիքը չկա, մենք դե ֆակտո թույլ չտվեցինք, որ այն գործի, այժմ պետք է դե յուրե արգելենք։ Հիմա ավելացնում է ԵԱՀԿ Մինսկի խումբը տարիներ շարունակ փորձում է Բաքվին համոզել համակերպվել տարածքների կորստի հետ եւ աջակցում էր Հայաստանին, ասում է ու զարկ տալիս ռազմական ռետորիկային, ավելացնում ռազմական բյուջեն։ Սպառազինվում են ու անթակույց մեջլիսում հայտարարում, թե ընդհանուր բյուջեի 20.6%-ն են պաշտպանական ծախսերը, $5 միլիարդ։ Եվ այստեղ ուշագրավը ռազմական ծախսերի այս շեշտակի ավելացումը հիմնավորում են ուշադրություն Հայաստանի ահագնացող ռազմականացմանն արձագանքելու անհրաժեշտությամբ։ Հիմա ամեն օր Բաքվի մեդիան ռազմական ագրեսիայի շունչ են տարածում, կանգ չեն առնում պատգամավորները ուղիղ են խոստանում վերացնել Հայաստանը։ Արմենիա может исчезнуть։ Հայաստանը կվերանա քարտեզից, եթե չկատարի Ադրբեջանի պահանջները։ Հայաստանը ցուցադրաբար չի կատարում իր պարտականությունները։ Ամերիկյան, իսրայելական, ադրբեջանական մամուլը հեղեղվեց տեղեկություններով, թե Բաքուն Միացյալ Նահանգներից զենք է ակնկալում։ Jerusalem Post-ը գրեց, թե ադրբեջանական կողմը ձգտում է 907 բանաձևի չեղարկմանը։ Այս բանաձևը արգելում է ամերիկյան կառավարության ռազմական օգնության տրամադրումը Ադրբեջանին։ Ու հիմա նրանք դիմում են հնարավոր բոլոր մեթոդներին հասնելու այդ չեզոքացմանը։ Ամերիկացիներին էլ փորձում են համոզել, թե կմիանան իրենց ընդդեմ Իրանի, եթե զենք ստանան։ Վերջին շրջանում Ադրբեջանը ակնհայտորեն փորձում է կապեր հաստատել Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմի հետ եւ գերազանցապես Իսրայելի եւ հրեական լոբբինգի միջոցով։ Ես տեսել եմ կապանագրերը, որ Ադրբեջանը ինտենսիվ աշխատում է Իսրայելի եւ հրեական լոբբինգի հետ ընդդեմ Հայաստանի Վաշինգտոնում։ Ադրբեջանի նախագահականը պաշտոնական հաղորդագրություն էլ տարածեց, թե Բայդեն-Բլինքենի վարչակազմը կողմնակալ դիրքորոշում է ցուցաբերել Ադրբեջանի նկատմամբ, ինչը հանգեցրել է երկկողմ հարաբերությունների ճգնաժամի։ Ալիևը 907-րդ հոդվածի վերականգնումը որակեց որպես Բայդեն-Բլինքենի վարչակազմի ապերախտության արտահայտություն։ Հիմա մասնագետները սպասում են, թե Իրանում էլ անշուշտ գիտեն այս մասին։ Իրանի համար էլ նորություն չէ, որ Բաքուն ձեռքը գցած զենքը կամ Հայաստանին կամ Իրանին է ուղղում։ Բայց Իրանը հիմա էլ հոբ համակարգը բարձր պատրաստության է պահում, ամեն օր սպասում դավադրության։ Մարտի 24-ին եւ 25-ին պաշտոնական այցով Հայաստանում կլինի Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին, հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Մարտի 25-ին արտաքին գործերի նախարարությունում կկայանա արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ Աբբաս Արաղչիի հանդիպումը, որին կհաջորդի նախարարների համատեղասուլիսը։ Եվրամիության հետ գործընկերության նոր օրակարգում առաջին անգամ անդրադարձ է եղել անվտանգային ոլորտին, որպես առանձին ուղղություն եւ այս համատեքստում Եվրամիության հետ մեր գործընկերության անվտանգային բաղադրիչը հաջողությամբ զարգանում է։ Պարույր Հովհաննիսյանի խոսքով մարտի 16-ից Հայաստանը պաշտոնապես իրավունք ունի սկսել բարձրորակ ջրային կուլտուրաների, թեփուկավոր ձկների եւ դրանց արտադրանքի խավիար եւ ձկնկիտ արտահանումը Եվրամիության երկրներ։ Եվրամիության խորհրդի որոշմամբ նոր հայտ ենք ներկայացրել մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսությունը բանակցությունները շարունակվում են։ Կարծում եմ գործընթացը կլինի արդյունավետ։ Մենք բարձր ենք գնահատում Եվրամիության եւ անդամ երկրների ամբողջ վճռականությունը Հայաստանին աջակցելու հարցում։ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Օլիվիե Դկոտինին X-ի էջում լուսանկար է հրապարակել հայտնելով, որ այցելել է Սյունիքի մարզ։ Սյունիքի մարզի Գորիս քաղաքում զարգացնում ենք Ֆրանսիայի հետ հարաբերությունները եւ ֆրանսերենի հանդեպ սերը։ Ընկերական այց կատարեցի քաղաքում գտնվող շատ ակտիվ ֆրանկոֆոնիայի մշակութային կենտրոն, գրել է նա։
Նորին սրբություն Հռոմի Ֆրանցիսկոս Պապը մարտի 23-ին Մարեմյան աղոթքում ուրախություն է հայտնել Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի վերջնական ձևավորման շուրջ համաձայնության կապակցությամբ։ Ուրախ եմ, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության եկան խաղաղության համաձայնագրի վերջնական տարբերակի հարցով։ Հուսով եմ, որ այն կստորագրվի որքան հնարավոր է շուտ ու կնպաստի Հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատմանը, իր մաղթանքներում նշել է Պապը։ Հայաստանից Սիրիա ուղարկված մարդասիրական օգնությունը հասել է Հալեպ, օժանդակությունը ստացել է Հալեպի համայնքապետարանը, ներկային եղել Սիրիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Ռուբեն Խարազյանը եւ Հալեպում Հայաստանի գլխավոր հյուպատոս Արա Ավետիսյանը։ Մարդասիրական օգնությունը ներառում է սննդամթերք, դեղորայք, այն կբաժանվի Դամասկոսում եւ Հալեպում։ Էսկալացիայի որևէ հիմք ու հիմնավորում տարածաշրջանում այս պահին չկա, ձևակերպում է Փաշինյանը, պարզաբանում է, որովհետև երկու երկրները ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Այս դեպքում ինչու է Ադրբեջանը սուտ լուրեր տարածում հայկական կողմից իր դիրքերի ուղղությամբ կրակելու մասին։ Հայաստանի վարչապետը կարծում է դրա նպատակներից մեկը նման լուրերի հոսքի ներքո բուն լուրը քողարկելն է։ Իսկ բուն լուրը հետևյալն է, որ խաղաղության համաձայնագրի տեքստը համաձայնեցված է եւ սպասում է ստորագրման։ Այդ տեքստում խաղաղության համաձայնեցված տարբերակում միակողմանի պարտավորություն չկա ոչ մեր, ոչ Ադրբեջանի համար։ Թե դիտորդների հեռանալը եւ թե միջազգային հայցերի հետ կանչը Փաշինյանը հայկական կողմի զիջումը չի համարում։ Առաջինի պարագայում պնդում է, թե կայունության դեպքում կարող են Եվրամիության դիտորդներին նեղություն չտալ կամ պակաս նեղություն տալ։ Ինչ վերաբերվում է միջազգային ատյաններից հայցերի հետ քաշման, խնդրին դա վերաբերվում է միջպետական հայցերին եւ հարցը հետեւյալն է, էլի այդ հայցերը ինչի համար են։ Այդ հայցերը մեծ հաշվով խաղաղություն եւ կայունություն հաստատելու համար են, կամ խաղաղություն եւ կայունություն հաստատելու ճանապարհին խնդրահարույց գործոնները հասցեագրելու լուծելու համար են։ Եթե կա խաղաղություն, ուրեմն պետք է հենվել խաղաղության տրամաբանության վրա։ Ադրբեջանի կողմից ներկայացվող անվերջանալի նախապայմանների մասին կան հարցեր, որոնք քննարկելի են հայկական կողմի համար, եւ կան հարցեր, որոնք քննարկելի չեն։ Օրինակ, ըստ Փաշինյանի Մինսկի խմբի լուծարումը քննարկելի հարց է, անգամ Հայաստանը պատրաստվում է այդ գործը նախաձեռնել, բայց Փաշինյանը չի մանրամասնում, թե երբ համաձայնագիր ստորագրելուց առաջ, թե հետո։ Իսկ օրինակ Արևմտյան Ադրբեջան խոսույթին առնչվող որևէ բան հայկական կողմի համար քննարկելի չէ։ Սահմանադրության փոփոխության հարցն էլ, եթե դիտարկենք երկու երկրների հարաբերությունների շրջանակում, ապա լուծվում է խաղաղության պայմանագրով, բայց որպես մեր երկրի ներքին գործ մենք ամեն դեպքում պատրաստվում ենք այն փոփոխել, ասում է Փաշինյանը։ Եվ մենք պլանավորում ենք այդ հանրաքվեն նոր սահմանադրության ընդունման իրականացնել 2027 թվականին, չնայած էդ էլ պիտի ասեմ, որ կան այդ թվում քաղաքական թիմում ձայներ, կարծիքներ, որ ինչու ենք մենք հետաձգում այդ գործողությունը, գուցե դա պետք է անել 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունների հետ։ Հայաստանը ուժային սցենարով լուծելու հարց օրակարգում չունի, անգամ մեր սուվերեն տարածքից 200 քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքի հարցը մենք չենք պատրաստվում ուժով լուծել, ասում է Փաշինյանը։ Սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգն ու խաղաղության համաձայնագիրը այդ հարցը լուծելու գործիքներ ստեղծել են։ Որ այս գծից բոլոր են տեղերում, որտեղ մենք ճշգրիտ կանգնած չենք, այնտեղ որտեղ կանգնենք, որտեղ Ադրբեջանը ճշգրիտ կանգնած չի, այնտեղ որտեղ պետքա կանգնի, այդ գծից Ադրբեջանն էլ հետ գնա, մենք էլ հետ գնանք։ Միջնորդների երաշխավորների մասին խոսելիս Փաշինյանն առաջարկում է պատմությունից, նորագույն պատմությունից դասեր քաղել։ ՀԱՊԿ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորն է եղել դե յուրե։ Ինչ մենք ուզում ենք, մենք ուզում ենք նորից նույն պատմության մեջ մտնենք, ոչ, ես հավատում չեմ դրա հետ։ Խաղաղություն, ինստիտուցիոնալ երկարաժամկետ խաղաղություն, հարևանների միջավայրում ապրելու հմտություն եւ կարողություն, ահա, եւ իհարկե նաեւ պաշտպանունակ բանակ։ Եվ այդ բանակը ըստ Փաշինյանի Հայաստանի միջազգայինորեն ընդունված տարածքից դուրս որևէ խնդիր չունի լուծելու։
Թուրքիայում Ստամբուլի ընդդիմադիր քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի ձերբակալության դեմ ցույցերը քաոս են առաջացրել երկրի քաղաքներում, չնայած անվտանգության խիստ միջոցառումներին եւ ցուցարարներին ճնշելու կոշտ մեթոդներին, բնակիչները դուրս են եկել փողոց գրավելով հանրային տարածքը։ Ըստ որոշ աղբյուրների իշխանությունները սպառնացել են ԶԼՄ-ներին զրկել արտոնագրից, եթե նրանք լուսաբանեն Էրդողանի դեմ բողոքի ակցիաները։ Նախորդին Իմամօղլուն դատարանի որոշմամբ կալանավորվել է։ Ամերիկան եւ Ռուսաստանը Սաուդյան Արաբիայում հանդիպման ժամանակ քննարկելու են Սևծովում ռազմական գործողությունները դադարեցնելու եւ նաեւ նրա ջրերով առևտրային փոխադրումները վերսկսելու հարցերը։ Այս մասին հայտարարել է Մայքլ Ուոլցը։ Ըստ նրա մարտի 24-ի բանակցություններում կքննարկվեն նաեւ այնպիսի հարցեր, ինչպիսիք են հրադադարը, խաղաղապահների տեղակայումը եւ տարածքների խնդիրը։ Ուոլցը հավելել է, որ ռուս-ամերիկյան բանակցություններում մշտական եւ կայուն խաղաղության համար տարածքի յուրատեսակ քննարկում կանցկացվի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին դուր չի եկել Կոլորադոյի նահանգի Կապիտոլիումում տեղադրված իր դիմանկարը։ Նկարչուհին նկարել է նաև նախագահ Օբամային, բայց նա հրաշալի տեսք ունի, իսկ իմը բոլորից վատն է։ Նկարչուհին տարիքի հետ կորցրել է իր տաղանդը, ասել է Թրամփը։ Կանադայի վարչապետ Մարկ Քարնին գլխավոր նահանգապետ Մերի Սայմոնին խնդրել է ցրել խորհրդարանը։ Երկրում վաղաժամկետ ընտրությունները, որոնք նախատեսված էին հոկտեմբերի 28-ին, տեղի կունենան ապրիլի 28-ին։ Որոշումն ընդունվել է Ամերիկայի հետ առևտրային պատերազմի ֆոնին։ Ես հենց նոր խնդրեցի գլխավոր նահանգապետին ցրել խորհրդարանը, ասել է Քարնին ազգին ուղված իր ելույթում։ Մարկ Քարնին կարծում է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ցանկանում է կոտրել Կանադան, որպեսզի Ամերիկան կարողանա տիրել հարևան երկրներին։ Նա խոստացել է չհանդիպել Թրամփի հետ, քանի դեռ նա չի ճանաչել Կանադայի ինքնիշխանությունը։ Հարավային Կորեայում հրդեհը ոչնչացրել է 3000 հեկտար հող, 1500 մարդ մնացել է առանց տանիքի, 15 գյուղ է դատարկվել։ Բնակիչները սպասում են, որ իրենց տները նույնպես այրվելու են։ Այս պահին տարերքն ունի բռնկման 27 օջախ, մահացել է առնվազն 4 մարդ, եւս 6-ը տուժել են։ Ուժեղ քամու պատճառով կրակն արագորեն գրավել է այլ շրջաններ։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը թոքաբորբից հետո դուրս է գրվել Հռոմի Ջեմելլի կլինիկայից, որտեղ անցկացրել է 38 օր։ Կիրակի օրը նա հանդիպել է ապաքինվող համայնքապետին տեսնելու գնացած հարյուրավոր հավատացյալներին։ Հռոմի Պապի հայտնվելուց առաջ բազմությունը վանկարկել է նրա անունը։ Հիշեցնենք, 88-ամյա Ֆրանցիսկոս Պապը հիվանդանոցում է հայտնվել փետրվարի 14-ին ծանր շնչառական վարակով։ Apple ընկերությունը աշխատում է նորացված Apple Watch մոդելների ստեղծման վրա, որոնք կունենան ներկառուցված տեսախցիկներ եւ արհեստական բանականության աջակցություն։ Այս մասին հայտնում է Bloomberg-ի լրագրող Մարկ Գուրմանը։ Չնայած ակտիվ մշակմանը նոր Apple Watch մոդելների թողարկման հստակ ժամկետներ դեռևս հայտնի չեն։ Գուրմանի խոսքով նախագիծը կարող է շատ ժամանակ պահանջել, մինչև սարքերը կհայտնվեն շուկայում։ Քիմ Քարդաշյանն ու նրա երեխաները մտահոգված են Քանյե Ուեսթի հոգեկան առողջությամբ։ Նախկին ամուսինների հարաբերությունները կտրուկ վատթարացել են վերջին շաբաթվա ընթացքում։ Քանյե Ուեսթը անտեսել է Քիմի առարկությունները եւ թողարկել է երգ, որում ներկայացված է իրենց 11-ամյա դուստր Նորթը եւ Դիդին, ով սպասում է դատավարությանը։ Ասում են, որ Քիմը մտածում է Քանյե Ուեսթի հետ իր 4 երեխաների լիարժեք խնամակալության մասին հայց ներկայացնել։ Նորթը սիրում է նրան։ Ես չեմ կարող խոսել մյուս երեխաների փոխարեն, բայց Նորթն ակնհայտորեն շատ է սիրում իր հայրիկին։ Դա Քիմի համար վախենալու առիթ է, ասել է Ինսայդերը։ Վարդաշենի հանրակացարանի 68 աշենքի բնակիչները մարտի 24-ին կրկին բողոքի ակցիա են իրականացրել Երևանի քաղաքապետարանի շենքի դիմաց։ Նրանք նշում են, որ դեռ քարոզարշավի ժամանակ Ավինյանն իրենց խոստացել է ընտրվելու դեպքում իրենց հարցը լուծել, այդ վթարային շենքից իրենց դուրս բերել եւ բնակարաններով ապահովել։ Քաղաքապետի խոստացած ժամկետը լրացել է, խնդրին լուծում չի տրվել։ Նրանք նախորդ անգամ հայտարարել էին, որ եթե իրենց խնդիրը չլուծվի, իրենք վրաններ են խփելու քաղաքապետարանի եւ կառավարության դիմաց։ Երևանի քաղաքապետարանն ավականու որոշմամբ 12 նոր հաստիք կավելացնի Փոշեկուլ նոր մեքենաների վարորդների աշխատանքի ընդունելու համար։ Այս մասին հաղորդվել է գործակարգավարական նիստում։ Մինչ այդ այժմ ջրցան մեքենաների վարորդներն անցնում էին ուսուցում շահագործելու համար նոր մեքենաները։ Երևանի աղբահանության եւ սանիտարական մակրում ՀՕԱԿ տնօրեն Սաշա Կատվալյանի խոսքով հաստիկների կարիք կա, այլապես չեն կարողանա աշխատեցնել նոր մեքենաները։
UEFA ազգերի լիգայի անցումային փլեյօֆի շրջանակում Թբիլիսիի Դինամո արենա մարզադաշտում կայացած Վրաստան-Հայաստան հանդիպումն ավարտվել է խոշոր 6-1 հաշվով հօգուտ Վրաստանի հավաքականի։ Խաղաբարտին նաև տհաճ իրավիճակ է ստեղծվել։ Վրացի երկրպագուները իրենց հավաքականի հաղթանակից հետո հարձակվել են հայ երկրպագուների վրա եւ սկսել են շշեր նետել նրանց ուղղությամբ։ Խաղից անմիջապես հետո լարված իրավիճակ է ստեղծվել։